Ժողովուրդ ջան, այս պահին մենք Դավիթ Բեկ 103 կոտորակին հասցեում ենք։ Քիչ առաջ նոր վարչական շրջանին նստավայրում ավարտվեց շրջակա միջավայրի ազդեցության գնահատման նիստը հերթական, ինչպես գիտեք Երևանի ավականում այդ Հայաստան խմբակցության անդամները հնդացս եւ շարունակաբար մասնակցում են բոլոր շմակ նիստերին, երբեմն խոսում են օթի ախտոտվածության մասին։ Ահա, քանդման աշխատանքները, քանդման թույլտվությունը կա, մենք օթի ախտոտումը տեսնում ենք, անիվները առանց լվանալու հիմա այս մեքենան դուրս է գալիս Շին հրապարակից, արձանագրում ենք հերթական խախտումը։ Դե իսկ օթի ախտոտվածությունը չափող սարքերը տեղադրված չեն, ջրցան սարքեր տեղադրված չեն, որ այս ամենը կլանեն, այսինքն նորմատիվները շինարարական ամբողջովին խախտումներով են ընթանում, եւ արձանագրում ենք, որ ԿՊԿ-ական իշխանությունը Երևան քաղաքում բացի գործակարգավարային նիստերի ժամանակ աղմուկոտ տեքստեր հնչեցնելուց ոչ մի անգամ հետևողական չէ, վերահսկողությունը հավուր պատշաճին չի իրականացվում, եւ այստեղ այո, օդի ախտոտվածությունը բնականաբար էլ ավելի է բարձրանալու, որովհետեւ ոչ մի շինարական նորմ, որի մասին խոսում ենք շրջակա միջավայրի ազդեցության գնահատման փորձաքննության նիստերի ժամանակ, իրականում գործնականում չի պահպանվում։ Այդ ամենը միայն մնում է լսումների ընթացքում, միայն գրվում է թղթի վրա։